Բարի օր, բացարձակի շրջանակում մենք շարունակում ենք քննարկել խնդիրները, որոնք ուզում են մեր հասարակության տրամադրությունը հուսով եմ այսօր տոնական, այսօր մայիսի 28-ն է, Հայաստանի առաջին հանրապետության հռչակման 102-րդ տարեդարձը։ Այսօր մենք կզրուցենք պատմաբան Հրանտ Տեր Աբրահամյանի հետ, բարևձեզ։ Բարևձեզ։ Կփորձենք խոսել ոչ այսպես ստանդարտ պատմական զրույց կփորձենք ունենալ այն իմաստով, որ այդ չենք խոսի 18 թվականի ամսի 28-ին մայիսի ինչ եղավ, հետո հունիսի 20-ին ինչ եղավ, հետո ինչ հետևեց դրան։ Պարոն Տեր Աբրահամյան, տեսեք, պատմությունը ինքը շատ սուբյեկտիվ գիտություն է, ընկալումների իմաստով, ընկալումների, մեկնաբանությունների, հիմա փորձենք մենք էլ սուբյեկտիվ լինենք։ Տեսեք, 18 թվականի հանրապետության հռչակումը մի մաս ասում է, սա մեր ձեռքբերումն էր, անկումը մյուս մաս ասում է, դա ձեր տապալումն էր, այսինքն սուբյեկտիվ հանգամանքներ, որպես այդպիսին դնում են իրար վրա ու որպես մեղադրանքներ առաջադրում են իրար, բայց հիմա մենք դրանից կփորձենք դուրս գալ, տեսեք, հարցը այսպիսին է. Կա կարծիք, որ հայության վերածնունդը սկսվեց մոտ 200 տարի առաջ, այսինքն ևս 100 տարի ավելի շուտ, քան հռչակվեց Հայաստանի Հանրապետությունը, ընդ որում ցեղասպանություն տեղի ունեցավ այդ ընթացքում, բայց արդեն պրոցեսը ինքը ինքանով իրենից, հա, ինքան անկասելի էր, որ միևնույնն է բերեց նրան, որ Հայաստան դարձավ անկախ պետություն։ Արդյոք այս տեսակետը գոյության իրավունք ու տեղ ունի։ Տեսեք, նախ ես էլ իմ կողմից շնորհավոր եմ բոլորիս տոնը, հա, որտեղ իսկականից չեմ ուզում ստանդարտ բաներ ասեմ, բայց չափազանց կարևոր օր է այսօր։ Եվ երբ որ մենք խոսում ենք նրա մասին, թե արդյոք ձեռքբերում էր մայիսի 28-ը, թե ձեռքբերում չէր, այո, կան տարբեր տեսակետներ եւ դրանք ունեն տարբեր փաստարկումներ, բայց որքան էլ սուբյեկտիվը, այո, ճիշտ եք ասում, այստեղ տեղ ունենա մեկնաբանությունները, տեղ ունենան, այդուհանդերձ օբյեկտիվ մի հանգամանք ընդամենը նշեմ եւ անցնեմ առաջ ձեր հարցին պատասխանելու, այն որ այսօր գոյություն ունի Հայաստանի Հանրապետություն, դա հենց մայիսի 28-ի 18 թվականի ուղիղ շարունակությունն է նաեւ։ Եվ հենց այդ հանգամանքը, որ մենք այսօր կանք, նաև շնորհիվ մայիսի 28-ի, արդեն այսպես քշերքի նժարը թեկում է դեպի այն առաջի կարծիքը, որ դա այդուհանդերձ ձեռքբերում էր, որտեղ այո, կարող ենք շատ երկար խոսենք նրա մասին, թե ինչ հանգամանքներ էին, հակասական շատ հանգամանքներ կային 18 թվականի մայիսին, բայց մենք պետք է մեծ հեռանկարում նայենք, եւ ձեր հարցը այս առումով շատ ճիշտ է, որտեղ մեծ հեռանկարում եւ այն ինչը որ եղել է մայիսի 28-ից առաջ, երկար, ասենք, ձեր ասած 100 տարին, կարող նույնիսկ 200 տարին, եւ այն ինչ որ եղել է հետո, այս հեռանկարի մեջ պետք է գնահատենք, ոչ թե կենտրոնանանք հենց նեղ 18-ի մայիսի 28, որտեղ այդտեղ չենք կարող ճիշտ գնահատական տալ, օբյեկտիվ գնահատական տալ, բայց այս մեծ հեռանկարում կարող ենք ինչ թվում, հիմա ինչ վերաբերվում է հայ ժողովրդի վերածննդին, հա, ես հասկանում եմ ինչ եք ասում, երևի նույնիսկ սկզբունք խորեն գուցե համաձայնվեմ, բայց մի քիչ ավելի զգուշ կլինեի այս ձևակերպման մեջ, հա, վերածնունդ ասենք, թե ինչ ասենք, ամենենպես մենք կարող ենք ասել, որ հայ ժողովրդի վերածնունդ չասենք, ասենք վերահզորացում, պրոցես, մի պրոցեսի սկիզբ, որի ավարտը իդեպ դեռ չի հասել, էսա նաև կարևոր։ Ես կուզենայի, որ մենք միաժամանակ երկու մի կողմից չթերագնահատենք այն, ինչին մենք հասել ենք եւ վերջի 100 տարում մայիսի 18 թվականից սկսած, եւ այո, վերջի 200 կամ նույնիսկ ես օրինակ 18-րդ դարի սկզբից կսկսեի Դավիթ Բեկի պայքարից, ունիքի ես մի քիչ ավելի կերկարացնեմ։ Տեսեք, ինչի մասն է խոսքը, որովհետեւ դուք հիշատակեցիք Դավիթ Բեկի, ես ինքս էլ մտածում եմ, ասենք 200 տարի պայմանական, բայց այդտեղ արդեն չեն տեղավորվում թե Դավիթ Բեկի պայքարը, թե Արցախի մելիքությունների պատմությունը, որոնք ըստ էության բերեցին նրան, որ հա 18 թվականին արդեն, հա, մենք կարողացանք ունենալ Պաշապարան, Սարդարապետ, Ղարակիլիսը, այսինքն առանց այդ բոլոր հանգամանքների մենք ուղղակի մենք չենք լինելու։ Հիմա տեսեք, եկեք տարիների այս հարցը մի այդքան չխորանանք։ Ես ուզում եմ շեշտեմ այս բանը, որ մի կողմից չթերագնահատենք եւ մյուս կողմից չգերագնահատենք նաեւ, հա, եւ ուզում եմ բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Երբ որ ասում թերագնահատենք, չթերագնահատենք այն ինչը, որ մենք այս պահին ունենք, հա,
եւ այդ ինչ որ մենք այս պայմանն ենք բարձր սերունդների պայքարով է ձեռք բերվել։ Մենք հաճախ թերագնահատում ենք, մտածելով որ փոքր պետություն է, փոքր տարածք է շատ, համեստ ռեսուրսներով եւ այլն, եւ իհարկե նաեւ հիշում ենք այն ողբերգությունները, որոնք տեղի են ունեցել այն պարտությունները, բայց եկեք նաեւ չմոռանանք, որ այն սկզբնական ոնց ելակետային պայմանները, որոնք մենք ունեինք, իրոք առանց չափազանցության շատ բարդ էին, հա, որովհետև մենք մեզ ոչ թե պետք է համեմատենք, ասենք, աշխարհի ամենահզոր ազգերի հետ, թե նայելով թե ինչի մենք հասանք, մենք պետք է նայենք մերձավոր արևելքի մյուս քրիստոնյա ազգերը այսօր ինչ կարգավիճակում են, օրինակ նույն ասորիները, որոնք մշակութային առումով գոնե շատ հզոր ազգ են եղել, եւ քանակական առումով էլ, տեսեք, դեռ 20-րդ դարի սկզբում, ասենք, Սիրիայի բնակչության մի, եթե չեմ սխալվում, մոտ 20-25% են կազմել։ Այսօր գրեթե չկան, ոչնչացման եզրին են։ Ավելի շուտ, եթե նայենք պատմական sense մեծ դրամաբանությամբ, դա պետք է լիներ մեր ճակատագիրը, քան ինչ որ մենք այսօր ունենք, հա, եթե մենք այսօր ամբողջ մերձավոր արևելքում, բացի վրացիներից, նաև միակ քրիստոնյա ազգն ենք, որը ունի եւ իր պետությունը, ունի ռազմական ուժը, ունի այդ բազիսային բոլոր տվյալները ապագայում ավելի եւս ավելացնելու համար, սա արդեն մեծագույն ձեռքբերում է։ Սա չթերաբանչանենք, հա, սա չթերագնահատելու մասը։ Դրան գումարած նաեւ ըստ էության մերել վրացիների բախնել բերեց այն իմաստով, որ մենք 20-րդ դարում 18 թվականի մասնավորապես կարողացանք հավաստանշել այն տեղը, որտեղ մեր հայրենիքն է։ Այո, իհարկե։ Այսինքն քարտեզի վրա մեր տեղը վերցրեցինք, հետո դա կմեծացնենք, թե փոքրացնենք, այդ արդեն այդպես։ Շատ ճիշտ եք նկատում, որովհետև նույն այդ ինբերած օրինակով, ասենք ասորիները այսօր նույնիսկ չեն կարող ասել, որն է իրենց հայրենիքը, հա, իրենք նույնիսկ այդ տարածք, ազգային տարածք չունեն, որի հիման վրա կարան երազեն, որ մի օր գուցե վերականգնեն։ Մյուս կողմից իհարկե գերագնահատելու մասին եմ ուզում ասել, որովհետև այստեղ էլ տեսեք, որքան էլ մեր պայքարը ունեցել է ձեռքբերումներ, բայց իսկականից այն պարտությունները, որոնք մենք գրել ենք, նույնպես շատ այսպես բան են, շատ կարևոր ասել այստեղ սխալը, շատ զգայուն են։ Իրական ես կասեի, նույնիսկ մենք մեկ պարտություն ենք միայն գրել, այն մնացած ձախողումները եւ այլն դրանք նորմալ են, 1920 թվի հայ-թուրքական պատերազմը, ես ա նույնիսկ առաջին պլան կմղեի ցեղասպանության համեմատ, ինչու եմ ասում, իհարկե չթերագնահատելով ցեղասպանության գործոնը, որովհետեւ ես գոնե իմ էլի սուբյեկտիվ տեսակետնա վստահ եմ, որ հնարավորություն կար թեկուս փոքր այդ պատերազմում հաղթելու, եւ եթե մենք այդ պատերազմում չպարտվեինք, լավ sense ասեմ, նաեւ ցեղասպանության հետևանքները որոշ մասով կվերանային, որովհետեւ մենք որոշ չափով կունենայինք, կարող էինք հետ բերել այն կորուստները, որոնք ունեցանք 15 թվականին։ Սա է մեր մեծ պարտությունը, եւ այդ մեծ պարտության ստեղծած հանգամանքներում ենք մենք մինչեւ այսօր դեռ այդ հետևանքը չենք ունենայի Արցախի խնդիրը, չնայած նույնիսկ ասենք այս հաղթանակին Ղարաբաղյան պատերազմի մեկը, այդ մեծ պարտությունը, երբ որ մենք ոնց որ այսպես արագ կարող ենք հետ բերել ինչ որ կործանենք, հիմա իմ կարծիքով մենք ապրում ենք մի այսպես ասենք պատմական ռեժիմի մեջ, որտեղ այդ նույն կործրածը, ես որ ճիշտ ասած վստահ եմ, որ մենք դարերի ընթացքում դա հետ ենք վերելու, որքան էլ այս պահին դա կարող է որոշ մարդկանց թվալ ոչ այդքան ռացիոնալ, բայց այստեղ իռացիոնալ խնդիր չի, հեռանկարի մասին է խնդիրը, եւ մենք էլի մնում է այդ նույն քաղաքական նպատակը, մենք մեր հետ մեր կործածը պետք է հետ բերենք, պարզապես դա ժամանակի մեջ ձգվում է այդ պարտության հետևանքով։ Գուցե հարցին չպատասխանեցի, բայց մենք զրուցում ենք, հիմա ոչինչ, ընթացքում ասենք մենք նաև որոշ հարցերի պատասխաններ կստանանք հավելը։ Տեսեք, դուք շատ սիրում եք ոչ կա մի հատ այլընտրանքային պատմություն, ոչը, հիմա մենք տեսեք, մենք խոսեցինք, դուք խոսեցիք ավել ճիշտ 20 թվականի հայ-թուրքական պատերազմի մասին, այդտեղ մեր պարտության մասին, որը իր հետևանքներով իրոք ծանրագույն պարտություն էր, որովհետև մենք ստիպված էինք ստորագրել Ալեքսանդրապոլի խայտառակագույն պայմանագիրը, սարսափելի պայմանագիրը, իր ընդհանրապես դա ստորացուցիչ պայմանագիր էր, երևի շատ ավելի ստորացուցիչ, քան Վերսալյան պայմանագիրը Գերմանիայի համար։ Դրա հետ մեկտեղ ընդ որում գերմանացիները հետո ավելի շատ ընդվզեցին հենց Վերսալի պայմանագիրը, դեմ երրորդ Ռայխը ստեղծվեց հենց դրա այդ դժգոհության հիմա։ Այո։ Տեսեք, 19 թվականին տեղ ունեցավ մի դեպք, հա, որը հիմա որը կարող է բերել մեզ այդ եթեի բան։ Եթե չմահանար Արամ Մանուկյանը, ինչ կարող էր լինել դրանից հետո։ Շատ լավ հարց եք տալիս։
տեսեք, իհարկե որպես կանոն ասում են պատմությունը եթե ներ չի սիրում, սա լարել է այդպես բան պնդում էլի, ոնց որ նույնիսկ ոչ պատմաբաններով որ պատմությունից է գլուխ չի անում, միշտ է ասեն։ Հասկանալի է դա, եթե ներ չի սիրում, այն իմաստով որ չես կարա, ասենք գնա ժամանակի մեքենայով հետ բերես, բայց վերլուծությունը այլ ընտրանքային։ Ես շատ կարևոր մեթոդ եմ համարում, դա բնականաբար ես չեմ ստեղծել, դա աշխարհում տարածված մեթոդներից է եւ ինքը եւ այսպես զվարճալի կողմ ունի, բայց եւ լուրջ վերլուծական կողմ ունի, որովհետեւ թույլ է տալիս մի հատ այլ տեսակետից վերլուծել պատմական ընթացքները եւ նաեւ թույլ է տալիս ապագայի առումով սենարավորել, որովհետեւ ապագան հենց այն է, ինչ որ տեղի չի ունեցել եթեյով։ Դրա համար այս այլ ընտրանքային պատմությունը զուտ ուղակի ուզում եմ նշեմ, որպեսզի հասկանալի լինի, ինչի մասին է խոսքը։ Սա տարածված աշխարհում ընդունած մեթոդներից է, եւ գիտական, եւ այսպես մի քիչ գեղարվեստական։ Հիմա ինչ վերաբերում է կոնկրետ Արամ Մանուկյանին, ինչի եմ ասում, հարցը շատ ճիշտ եք տալիս, որովհետեւ այո, անհատների գործոնը չի կարելի թերագնահատել, որքան էլ մենք սիրենք այդ մարքսիստական ֆորմուլան, հա, որ անհատները դեր ունեն։ Եվ Արամ Մանուկյանի դերը, սիմվոլը շատ կարևոր է եղել 18 թվականին, ինչի իմաստով, որովհետև ես կարծում եմ, նախ մենք կարանք ուրիշ եթեից սկսենք, իսկ եթե Արամ Մանուկյանը չլներ 18 թվականի մայիսին, ես ուրեմն խիստ կասկածում եմ, մենք ունենենք սարդարապատ, թե չէ։ Որովհետև որքան էլ մենք ասենք, որ այո, ժողովուրդը ընդվզեց եւ այլն, այո, բայց ժողովրդին կազմակերպող է պետք եւ կազմակերպողը կարևոր ոգին է այդ ամբողջ պայքարի, Արամ Մանուկյանն էր, որը կազմակերպեց այդ ամբողջը մինչեւ մայիսյան ճակատամարտերը, դեռ մարտ ամսին, ապրիլ ամսին եւ քարոշչական աշխատանք տարավ եւ քաղաքական եւ կազմակերպչական եւ ի վերջո հրճակվեց ժողովրդի կողմից դիկտատոր, ոչ թե ինչ որ մեկ մարմնի կողմից պաշտոնական, այլ հենց ժողովրդի։ Եվ ի՞նչն էր այս բանի տարբերությունը նույն 20 թվի հայ-թուրքական պատերազմից, որտեղ իր էությամբ այդ պատերազմը ինքը ժողովրդական հայրենական պատերազմ էր, բայց ցավոք սրտի այդպես չվարվեց, այդպես այդ պատերազմը չվարվեց, հա, մեր այն ժամանակվա ղեկավարության կողմից։ Ես շատ եմ սիրում, հարգում եմ Ռուբեն Տերմինասյանի կերպարը, որ այն ժամանակվա պաշտպանության նախարարն էր, նաև փաստացի դիկտատորներ Հայաստանի, բայց չգիտեմ, երևի թե նա մի քիչ այլ բնավորության տեր մարդ էր, քան Արամ Մանուկյանը, չնայած ընկերներ էին նաև, եւ այ ես այստեղ եմ տեսնում խնդիրը, որ այդ պատերազմին չտրվեց այն ժողովրդական հայրենական պատերազմի բնույթը, որը 18 թվականին Արամ Մանուկյանը կարողացավ տալ։ Այսինքն, տեսեք, 20 թվին ինչ մենք մեր բանակը ռուսական կադրային սպաներից, լավ սպաներից կազմված բանակներ, նույն մարդիկ էին, որոնք սարդարապատում հաղթեցին Սիլիկյանը, նույն Բեկ-Փիրումյանը Ղարսի բաններ այդ ժամանակ, Նազարբեկովը եւ այլն, բայց այդ նույն մարդիկ պարտվեցին, ընդ որում եթե 18 թվականին մենք հաղթեցինք Սարդարապատում կանոնավոր թուրքական բանակին, Օսմանյան կայսրության 20 թվին կանոնավոր բանակ չէր մեր դեմ։ Քեմալը պարտիզանական շարժում էր եւ պարտիզանական ըստ էության ոչ կանոնավոր բանակի հետ մենք գործ ունենք, ճիշտ է, պատրաստի սպաներով եւ այլն, այնպես չի, որ լրիվ ինչ որ բոբիկ մարդիկ էին, բայց համենայնպես դա այն ուժը չէր, Օսմանյան կայսրության այն հզոր բանակը չէր։ Եվ մեր կողմից էլ կար բավականին պրոֆեսիոնալ սպաներով բանակ, զինված լավ։ Հիմա, բայց մի բանը, որը պակասում էր 20 թվին եւ որը կար 18 թվականին, այլ է ժողովրդական պատերազմի ոգին, որովհետեւ զուտ կադրային պրոֆեսիոնալ ոնց որ բանով այդ պատերազմը հաղթելու չէր։ Դա, այսպես ասենք, ամբողջ հայկական այդ ազգային ազատագրական պայքարի ոնց որ կիզակետն էր, բայց այդ կիզակետին մենք հասանք ոչ բավարար, այսպես բանով էլի, ճիշտ ոգով։ Հիմա ես միշտ այդ օրինակը բերում եմ, չգիտեմ, գուցե մի քիչ բան է, ոմանց համար մի քիչ վիճարկելի լինի, մի քիչ սենց սուր լինի, բայց ես հարցնում եմ, եթե երկրորդ համաշխարհային պատերազմում մենք մոտ 70-80 հազար մենակ զոհ ենք տվել, չէ՞, եթե դրա կեսը 300,000 ասում էին սովետական շրջանում, հիմա ոնց որ թե նվազեցնում են, ես եկեք նվազագույնը վերցնեմ, նվազագույն, հա, եթե 70-80,000 չէ, 20,000 հայ պատրաստ լիներ Ղարսի տակ 20 թվին զոհվել, մենք ոչ մի Ղարսը կպահեինք, ամբողջ ճարամցան Հայաստանը մերը կլիներ, եւ երկրորդ համաշխարհային պատերազմին գուցե չմասնակցենք, այդ զոհվել չտանք, որտեղ դա բան չներ։ Այսինքն ես սա նկատի ունեմ, երբ որ ասում ժողովրդական հայրենական պատերազմ, եւ դա անշուշտ պետքա կազմակերպեր են քաղաքական ուժը, որը այդ ժամանակ գլուխներ իշխանության եւ այդ հնարավորություններ եւ այդ ոգու կրողներ,
բայց չարեցին դա եւ ստացվեց ուղղակի ռուսական բանակի հայկական այսպես մի տարբերակ կրվեց թուրքական բանակի հետ պարտվեց եւ վերջացավ դրանով հա այդ կներեք Արամ Մանուկյանի հետ կապված այդ նկատում եթե Արամ Մանուկյանի այդ ոգին լիներ դեռ ինքը մահացած լիներ բայց այդ գաղափարախոսությունը այդ ոգին 18-ի Արամ Մանուկյանի 20-ին ես գրեթե վստահ եմ որ կհաղթենք տեսեք 18 թվականի պատմության մասին երբ խոսում ենք առաջին հանրապետության մասին բնականաբար այնտեղ այսպես մի առանձին ճյուղել կա այդ պատմությանը ոնց որ ասենք էպոսի մեջ չէ ճյուղեր կա հա այդ ճյուղը Լեռնահայաստանն է ընդ որում այս վերջերս ես իմ ընկերներից մեկի հետ խոսում եմ որը նույնպես պատմաբան է մեր ընդհանուր ընկերն է եւ ինքը ասաց ըստեյության Նժդեհի մասին երբ խոսեցինք ասաց Նժդեհը խելագար էր որովհետեւ ինքը դուրս եկավ ամբողջ աշխարհակաղակական համակարգի դեմ ինքը դատապարտված էր պարտվելու բայց ինքը հաղթեց այ որովհետև ինքը պատրաստ էր դուրս գալ այդ համակարգի դեմ 20 թվականին հանրապետության ղեկավարությունը դրան պատրաստ չէր ըստ երևույթին երևի դրա համար պարզվեց ձեր կարծիքով այդ դեն հատական մոտավորապես համաձայն է մոտավորապես այնա ինչ որ ես այս նախորդ հարցի պատասխանում ասացի ես մենակ խելագար տերմինի հետ այդքան խելագար լավ իմաստով ես հասկանում եմ ես լրիվ հասկանում ոնց որ խենթի իմաստով եւ այն ծուրի իմաստով հա մեր էպոսի ես չէի ուզենա բացվում մենք այդ տերմինը օգտագործենք որովհետև դրանով մենք ոնց որ ուզում ենք ասել որ դա լրիվ բանականությունից դուրս է բայց բանականությունից դուրս չի այդ քաղաքական հաշվարկը որովհետև հենց պատմական փորձը ցույց է տալիս ինչ որ երբ որ մի ժողովուրդ պատրաստ է իսկականից դիմադրել եւ այդ դիմադրությունը կազմակերպող կա ինքը հաղթում է մենք շատ օրինակներ ունենք մենակ հայաց պատմությունից չէ ասենք չգիտեմ այն ամենահայտնի օրինակներից մի փոքրիկ Վիետնամը կարողացավ չէ այդ պատերազմում հաղթել Ինչի շնորհիվ նաև նախ եւ առաջ այդ դիմադրության եւ կազմակերպված դիմադրության շնորհիվ մնացած գործոնները իր հերթին բոլոր աշխարհակաղակական գործոնները եւ այն։ Հիմա այստեղ Նժդեհի օրինակը եւս մի փայլուն օրինակ է, որ իսկականից տեսեք, թվում է թե հրաշք է։ Ամբողջ աշխարից այնտեղ մի պահ կար, երբ որ Նժդեհը ոչ միայն ամբողջ աշխարից կտրված Զանգեզուրներ, այլ երբ որ 20-ի հուլիսին արդեն բոլշևիկները մտան նաև Գորիս, հետո նաև Ղափան, այսինքն Նժդեհը մնացել էր մի հատ մեղրի, մի քանի գյուղ եւ այդ խոստուփի լեռները։ Եվ նա շարունակեց պայքարը նույնիսկ այդ իրավիճակում 4 կողմից շրջապատված մի քանի գյուղով։ Հա եւ բայց ի վերջո հասավ իր նպատակին։ Սա շատ կարևոր օրինակ է, մանավանդ որ զուգահեռ է գնացել հենց 20-ի հայ-թուրքական պատերազմի։ Այ այդ իմ ասած հայրենական ժողովրդական պատերազմի տիպն է սա։ Ես ոչ թե ասում եմ բոլոր դեպքերում այդ ժողովրդական պատերազմն է հաղթում, բայց նման դեպքերում, երբ որ նման ճգնաժամային դեպքերում, երբ որ այդ կա 4 կողմից դիմադրության խնդիրը, երբ որ չկա որևէ օգնություն դրսից, օգնության հույս դրսից, այդ ժամանակ դա լավագույն զենքն է դառնում։ Փառկաստո մենք հիմա մի քիչ ուրիշ իրավիճակում ենք իհարկե, մենք ունենք կանոնավոր բանակ, մի քիչ այլ է մեր իրավիճակը, բայց մեկը այդ ժողովրդական պատերազմի ոգին նույն Ղարաբաղյան պատերազմի շրջանում էլ շատ կարևոր էր որովհետև այդ նույն կադրային սպաները որոնք օրինակ ինձ մեծ ներդրում ունեցան Ղարաբաղյան պատերազմի շրջանում չէ կար ղեկավարություն ոնց ասեմ որ ճիշտ հասկացվի ճիշտ բալանսի էր բերված պրոֆեսիոնալը եւ շարժման ոգին, ժողովրդական ոգին։ Ես եմ ուզում շեշտեմ ճիշտ բալանսի հարցը, որպեսզի սխալ չհասկացեն, չմտածեն, որ ես այն մյուսին պրոֆեսիոնալիզմին դեմ եմ։ Չէ, ճիշտ բալանսի հարց է։ Այստեղ մի քիչ էլի շեղվեցի, բայց կարևոր է այս ուղղահեռը ըստ։ Վերադառնալով 18 թվականին, 18-20-21 թվականներին, ըստ էության դուք վերեցիք, ես ուրիշ օրինակ եսպես գլխիս մեջ հիշեցի։ Նապոլեոն Բոնապարտի օրինակը հիշեցի ինչի, որովհետև 1805 թվականին Աուստերլիցում ինքը տարավ հաղթանակ, որին որևէ մեկը չեր հավատում, ունենալով մարշալներ, հա, Մյուրատ, Նեյ եւ այլն, եւ այլն, 1811-12 թվականներին, չասեմ ռուսական կամպանիան, 11-ին Իսպանիայում խայտառակագույն պարտություն կրեց, ունենալով նույն մարշալներին, բայց որոնց դրամաբանությունը փոխվել էր։ Հոգեբանությունն էր փոխվել ըստ էության։ Այսինքն կարելի է հենց այդ բանի վրա էլ վերել, թե 18 թվականին անարիք կարսը մենք վերցրեցինք, բայց 20 թվականին անարիք կարսը առանց կրվի հանձնեցինք։ Որտեվ այդ հարցը միշտ կա, էլի 18-ի ու 20-ի այդ տարբերությունը լավ որն էր ի վերջո, եթե Սարդարապատում կարելի հաղթել նույն բանակով, նույն սպաներով, նույն զինվորներով, ինչի 20-ին դա հնարավոր չէ։ Նապոլեոնի օրինակը, եթե թույլ տաք մի փոքր ես էլ իմ կողմից բանանեմ, ինքը նաև ինչով է շատ կարևոր երկու իմաստով։
նախ այդ ֆրանսիական բանակը ինքը որը որի գլուխն էր Նապոլեոն, ինքը հենց այդ ինչով էր տարբերվում այն ժամանակվա եվրոպայի մյուս բանակներից։ Իսկ սկզբանը որովհետև դա հենց էլի ժողովրդական բանակ էր, հա հայրենասիրության շուրջ կառուցված բանակ էր, որովհետև այն ժամանակ հայրենասիրությունը նաև մի քիչ այլ կերպ էր հասկացում։ Պրոֆեսիոնալ բանակները այն ժամանակվա եվրոպական մյուս երկրների, նրանք ոչ թե հայրենիքի գաղափարի շուրջ էին կառուցում, այլ ու թակավորին ծառայելու գաղափարի շուրջ, եւ ժողովրդական բանակներ չէին, այլ կադրային պրոֆեսիոնալ բանակներ էին, ասենք ոնց որ իրենք իրենց գործն էին անում։ Նույնիսկ այն ժամանակ համարվում էր 18-րդ դարի վերջում հատկապես աբսոլուտիզմի շրջան, որ ժողովուրդները ընդհանրապես պատերազմների հետ կապ չունեն։ Դա թակավորների գործն է։ Ֆրանսիական այս հեղափոխությունը լրիվ այդ համակարգը արմատապես փոխեց, եւ հենց այդ ոնց որ ժողովրդական ուժի զարթունքի հիման վրա էլ Նապոլեոնյան բանակը կարողացավ ստեղծվել, եւ Նապոլեոնը որպես իհարկե ինքն իր որպես զորավար տաղանդը եւ այլն չենք թերագրանտում, բայց դա կարողացավ դրսեւորվել շնորհիվ այդ գործիքի, որը ինքը ուներ։ Եվ մյուս կողմից Իսպանիայում պարտությունը շատ հետաքրքիր էր, որտեղ այ Իսպանիայում Նապոլեոնը առաջին անգամ հանդիպեց հենց ժողովրդական դիմադրության։ Չէ, Իսպանիայում այդ գերիլայի բանակը 3 անգամ դրան բախվեց, առաջինը Իսպանիայում, երկրորդը Պրուսիայում, եւ հետո Ռուսաստանում։ Եւ հետո արդեն Ռուսաստան։ Եվ Պրուսիան եւ Ռուսաստանը։ Եվ 3 դեպքում էլ կապահովվեց ոստիկան։ Հենց Իսպանիայի օրինակով կազմակերպեցին։ Արդեն Ռուսաստանում այդ պարտիզանական պայքարը Պրուսիայում եւ այն իսպանական օրինակը շատ կարեւոր է, որովհետեւ տեսան այ բոլոր ուժեղ պետությունների Նապոլեոն հաղթում է Իսպանիան, որը ամենաթույլն էր, եւ ժողովրդական այդ պարտիզանական պայքարին պարտվում է։ 18 թվական, այնուհանդերձ, այսպես որպես անկյունակարային, հա, իրադարձային, այսպես մինչև եւ հետո, այ ըստ ձեզ ինչ ինքը այ ինչ կարգի անկյունակար է մեր պատմության մեջ։ 18 թիվը ընդհանրապես։ 18 թիվը հենց անկախության հռչակումը Հայաստանի առաջին հանրապետությունը։ Ինքը շատ կարեւոր է եւ իր անցյալի հետ կապի եւ ապագայի իրենից հետո եղածի հետ կապի, հա։ Եթե շատ կարճ ձևակերպեմ, որքան էլ մեզ թվան 18 թվի դեպքերը, 18 թվի անկախությունը պատահականություն, որտեղ այդպիսի տպավորություն կա, եւ դա իր հիմքերը ունի, այնպես չի, որ բացարձական հիմն է։ Որտեղ մենք բոլորս գիտենք, որպեսի բացատրեմ ինչ նկատի ունեմ, երկու բան։ Նախ, մինչև է տեղած ազգային ազատագրական պայքարը, արևելյան Հայաստանում չէ, որ նախ եւ առաջ պատկերացնում էր անկախ Հայաստան, եւ նույն Ռուբեն Տերմինասյանը իր հուշերում դա գրում է, որ 18 մինչև 18 թիվը մեզ այնպես ոչ ոք չէր պատկերացնում արևելյան Հայաստանը։ Մենք գիտենք արևմտյան Հայաստանում Հայաստան պետություն ստեղծելու մասին, հա։ Եվ մյուս կողմից բոլորս էլ գիտենք, նաև դա էլ մեկ-մեկ այդ փաստը բերում են որպես այսպես, թե տեսեք թուրքական վերջնագրով անկախացավ Անդրկովկասը, այո, այդ պատմական նեղ պահին այդպես էր ստացվել, այդպես էր դասավորվել, բայց դա չի նսեմացնում այդ 18 թվի անկախության արժեքը մեծ հեռանկարում, որտեղ ինչ էլ մենք ասենք, 18 թվի այդ անկախությունը, նույնիսկ եթե ոչ ոք գիտակցաբար դա որպես նպատակ չէր դնում արևելյան Հայաստանը, ինքը արդյունք էր այն ջանքի, որը առնվազն նախոր 20-30 տարում ազգային այդ պայքարի, զինված պայքարի ամբողջ այդ էֆեկտը տրված ջանքը ինքը մարմնավորվեց այստեղ, եւ սա դատարկ խոսքեր չեն, միստիկա չի, կոնկրետ շատ, որտեղ նույն սարդարապատում ովքեր կռվեցին, նախև առաջ դա այն Վանի Դաշնակության կոմիտեն էր ոգին այդ կրվի, հա, որովհետև ինքը անցել էր ամբողջ այդ ազատագրական պայքարի փորձով, եւ այդ մարտիկ տարին ընթացքում վարժվել են, այդ գյուղացիներ էին, որոնք դարձան զինվորներ, որոնք մարզվել են, վարժվել են, մասնակցել են այդ ընդհատակա պայքարի Օսմանյան կայսրության դեմ, եւ այդ ամբողջ փորձը կազմակերպան իրենք փոխանցեցին արդեն այստեղի Արածյան դաշտի ժողովրդին։ Առանց այդ փորձի չէր լինելու ոչ մի սարդարապետ, որովհետև չի կարող չէ ժողովուրդը, որը փորձ ունի կրվելու, հենց այնպես դուրս գա կրվի, որքան էլ ուզի։ Այս իմաստով ինքը 18 թիվը մարմնավորումն էր այդ ամբողջ պայքարի, ամեն դեպքում այդ բանն էր, ոնց որ պարգևն էր, որը այդ բոլոր զոհերի դիմաց մեզ տրվեց, եւ եթե ապագայի տեսակետից նայենք, էլի արդեն մի անգամ ասեցի, բայց ուզում եմ շեշտել այս միտքը։ Ճիշտ է, եղել է, մենք ասում ենք առաջին հանրապետություն, երրորդ հանրապետություն, արանքում սովետական հանրապետություն կամ երկրորդ հանրապետություն ըստ տրամաբանության։ Դրանք շատ տարբեր ռեժիմներում են եղել, նաև ինքնիշխանության շատ տարբեր չափ են ունեցել, բայց իմ կարծիքով այդ ժառանգական գիծը ինքա է փոփոխվում է, բայց չի ընդհատվում։ Այսինքն, այն ինչ որ հրճակվել է 18 թվականի մայիսին, ինքը հենց այնա, ինչ որ մինչև հիմա կա։ Իր բոլոր մնացած փուլերով կարանք մանրամասն վերլուծենք սովետական Հայաստանի դերը, երրորդ հանրապետության դերը, կարանք նույնիսկ գիտեմ վիճենք
որներ ավելի անկախ, որներ ապակաս անկախ, բայց իմ կարծիքով մենք մեկ անգամ հրճակելով այս պետությունը, մինչև հիմա դա ունենք, եւ մինչև հիմա դա այն ժառանգությունն է, որը շահագործում ենք մենք այսպես լավ իմաստով, էլի։ Այդ է իրա նշանակությունը, կարծում եմ, որպես կետ պատմական։ Շատ շնորհակալ եմ, պարոն Տեր Աբրահամյան, զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք պատմաման Հրանտ Տեր Աբրահամյանի հետ, մեկ անգամ ևս շնորհավորում ենք Հայաստանի առաջին հանրապետության հռչակման 102-րդ տարեդարձը, եւ ես եւ Հրանտը բնականաբար մաղթում ենք բարեկեցություն, առողջություն, սիրեք իրար, զգուշացեք իրարից, նկատի ունենք համավարակը, բայց միևնույնը սիրեք, որքան հնարավոր է շատ։ Շնորհակալություն, կհանդիպենք, հուսով եմ, ամեն օր, և կխոսենք բոլոր այն խնդիրներից, որոնք ուզում են մեր հասարակությանը։ Առայժմ։